Հայաստանի հարաբերության պետական եկամուտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը իրեն վերապահված գործառույթների շրջանակում մշտապես ոլորտային հսկողությունը իրականացնում հարկային իրավախախտումների կապման ու բացահայտման ուղղությամբ։ Այս անգամ վարչության դիտակետում էին հայտնվել Հայաստանի Հանրապետության տարածք բենզինի եւ դիզելային վառելիքի ներմուծումներ իրականացնող տնտեսվարող սուբյեկտները, որոնց նկատմամբ միջոցառումների նախապատրաստական եւ ստուգողական աշխատանքների արդյունքում ստացվել են օպերատիվ տվյալներ այն մասին, որ Իրանի Իսլամական Հանրապետությունից դեպի Հայաստանի Հանրապետության տարածք բենզինի եւ դիզելային վառելիքի խոշոր ներմուծումներ իրականացնող որոշ կազմակերպություններ հարկեր չվճարելու ուղղակի դիտավորությամբ նախորոք մշակում են մեխանիզմներ եւ փորձում իրացնել դրանք։ Իրանական բեռնատարների մի շարք վարորդներ վառելիքի բակերում կուտակելով բեռնափոխադրման համար նախատեսված չափերից մի քանի անգամ ավել դիզելային վառելիք նախապես ձեռք բերված պայմանությունների համաձայն առանց համապատասխան փաստաթղթերի վաճառում են Սյունիքի մարզում գործող բենզինի եւ դիզելային վառելիքի լիցքավորման կայաններին։ Լիցքավորման կայաններն էլ կուտակելով համապատասխան խմբականակները առանց համապատասխան ձևակերպումների դրանք վերավաճառել են Հայաստանի Հանրապետությունով վարելիքի ներկրումներով զբաղվող խոշոր կազմակերպությունների։ Օպերատիվ տվյալները վկայում էին, որ խոշոր ներկրող կազմակերպություններից որոշները Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության տարած ներմուծված վարելիքը առանց համապատասխան փաստաթղթերի վերավաճառում են Հայաստանի տարածքում։ Սակայն փաստաթղթերով ձևակերպվում են, որ դրանք տեղափոխվել եւ վաճառվել են Արցախի Հանրապետությունում գործող կազմակերպություններին։ Ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում վարելիքի ներմուծումներով եւ վերավաճառքով զբաղվող տնտեսվարող սուբյեկտներից մի քանիսի մոտ արդեն իսկ արձանագրվել են առանց համապատասխան փաստաթղթերի վարելիքի մատակարարումներ եւ տեղափոխությունների խախտման դեպքեր։ Վերջիններիս նկատմամբ կկիրառվեն համապատասխան պատասխանատվության միջոցներ։ Պետքետակնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը բենզինի եւ դիզելային վարելիքի ներմուծումներ իրականացնող կազմակերպություններին հորդորում է ամբողջությամբ հայտարարել հարկման օբյեկտներն ու հարկման բազաները։ Ինչպես նաև դրանց հաշվառման համար հիմք հանդիսացող սկզբնական հաշվապահական հաշվառման փաստաթղթերն ու պահպանել հարկային կարգապահությունը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։